Սուրբ Սարգսին սիրոխոստովանություն գիրք նվիրելու միջոցով իմ գաղտնի գրքասեր տոնակատարությունը բարի ավանդույթի է վերածվել։ Գրքասիրությունը խթանելու և գրքի նկատմամբ մշակույթ ձևավորելու համար է Հայաստանի ամենատարեց գրախանութը 6 տարի անընդմեջ անցկացնում այս միջոցառումը։ Մեր նպատակը մարդկանց գրքին մոտեցնելն է, ընթերցանությունը զարգացնելը։ Ու գրքասելով մենք նկատի ունենք գիտելիք։ Մենք հիմա Փարքաստով բազմաթիվ լավ գրքեր ունենք, շատ լավ գրականություն կա։ Երբեք հայ գրքասերն այսքան լավ ընտրանի չի ունեցել, ընտրություն չի ունեցել գրախանութ մտնելիս։ Եթե որոշել եք սիրո տոնին յուրահատուկ նվեր անել, գիրքը կարող է լավագույն տարբերակը լինել։ Ընկերության գրախանութների ցանցում նվեր գրքերը մինչև փետրվարի 11-ը վաճառվելու են 20% զեղչով։ Աշխատակիցները կփաթեթավորեն, տվյալները կլրացնեն, կզանգեն ու հասցեատիրոջը կհրավիրեն գրախանութ, իսկ նվիրողը ցանկության դեպքում կարող է գաղտնի մնալ։ Կազմակերպիչները փաստում են, որ նախորդ տարիների համեմատ մոտ 10 անգամ ավելացել է գիրք նվիրողների թիվը։ Մեծ մասամբ ես ձեզ ասեմ, գալիս են չէ կողնորոշված, հիմնական սիրահարված տղաները ասենք 20-30 հետ տարիքային սահմանում, խորհուրդ են հարցնում և ռոմանտիկա են ուզում հեփի էնդով։ Մենք որ խորհուրդ ենք տալիս, հարցնում ենք տարիքը, մասնագիտությունը և պատկերացրեք, կամ որ ռոմանտիկա չեն ուզում, ասում են ինքը շատ կարդացած է, էրուդիտ է, տվեք լուրջ գիր։ Սիրոտոնին նվիրված գրքոտ միջոցառմանը նաև զավեշտալի դեպքեր են պատահում։ Մեկը ուրախանում է, մյուսը տխրում, բայց ոչ թե որ նվերը գիրք է, այլ այն, որ նվերն արած տղան սրտով չէ։ Մեկ այլ դեպքում իրար նվիրած գրքերը օրինակ դարձել են ընտանիք կազմելու առիթ։ Խաչիկ Վարդանյանը պատմում է, որ տարիներ առաջ զույգերից մեկը հարսանիքի օրը հասել է Մաշտոցի մասնաճյուղ ու խնդրել իրենց միավորող գրքերով նկարվել գրախանութում։ Առիթն էլ բաց չեն թողել, նորից սեր խոստովանել։ Եղել են նաև այսպիսի դեպքեր։ Տղան նվիրել էր աղջկան, ընկերուհուն, հետո այդ ընթացքում նրանք կշտվել էին, վիճել էին իրար հետ, և աղջիկը չէր ցանկացել այդ նվերը ստանալ։ Այդ գիրքը մնաց մեր մոտ մինչև անցյալ տարի տոնակատարությունը, հետագայում նրանք հաշտվել են, և եկավ հարցրեց, կարելի է ես այդ նվերը ստանամ, իհարկե կարելի է, և ստացավ նվերը։ Անակնկալներ կան նաև նվիրողների համար, ընկերությունը վիճակահանությամբ 30 գիրք էլ կնվիրի ծրագրի մասնակիցներին։ Միջոցառման շրջանակում գրքեր կարող են նվիրել նաև բանակում ծառայող ծանոթ և անծանոթ զինվորներին, սպայակազմին, պաշտպանության նախարարությունն էլ գրքերը կհասցնի հասցեատերերին։ Հովհանես Վարդանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր,